Tana pes աշխատում եմ միշտ ինչ հիմա քաղաքային իշխանությունների աշխատանքի գնահատական տարուց հեռու մնալ երբ որ 96 թվականից հետո որտեղ հասկանում եմ որ ինչ է նշանակում Երևան քաղաք ղեկավարել եւ միշտ դիտողի դերում լինելով ավելի հեշտ է գնահատական ներդրել բայց երբ որ ինքդ այդ աշխատանքները կատարող ես ու այդ պարտավորությունները քո ուսերինա շատ ավելի բարթա իրականում այդ դիրքը հիմա ազատ դիրքերից հեշտ է խոսել, բայց երբ որ լինում ես պատասխանատու այդ դեպքում, այդտեղ արդեն շատ բարթա բոլոր այն հարցերին պատասխաններին, որի մասին դուք մի քիչ առաջ ասացիք, շատ քիչ իհարկե, բայց հիմա ուրիշ ժամանակներ են, ես նկատել եմ, որ հիմա իսկապես մենք որպես Երևանի արդեն քաղաքի բնակիչներ իրավունք ունենք այս ընտրություններից հետո այս քաղաքային իշխանություններից պահանջներ ներկայացնել եւ նաեւ ձեր ասած շրջանակներում, որովհետեւ իսկապես խոստումներ շատ են եղել եւ հասկանալի են նախընտրական շրջաններ եւ խոստումներ պետք է լինեին, բայց այ ամենակարևորը իշխանում են այդ խոստումները իրականալի, սա պատասխանը պետք է գտնենք եւ մենք որպես քաղաքացի եւ մասնագետներից որպես մասնագետներ եւ իհարկե որպես հետաքրքրվող կամ շահագրգիռ կողմ։ Նախ ձեր մի հարցի մասին, որ ասում եք ով չեր ուզում մետրո կառուցել, նախկին իշխանությունը չեր ուզում մետրո կառուցել։ Ես դեզ ասում, հա, շատ տարօրինակ կարող է ձեզ թվալ, բայց երբ որ նայում եք վերջին 10 տարվա ընթացքում, երբ որ Երևանի քաղաքապետ արդեն սկսեց ընտրվել, գիտեք, որ 96 թվականից հետո Երևանում քաղաքապետ ուղղակի նշանակվում էր եւ Երևանում ներ մարզի կարգավիճակ, այդպես էր սահմանադրությամբ գրված, երբ 2009 թվականից հետո սկսվեց արդեն ընտրական մեխանիզմով Երևանի ղեկավարը ընտրելու գործընթացը, այդ թվականին ծրագրերում գործող իշխանության, քաղաքային իշխանության կար մետրոյի գոնե 1 կայարանի մասին խոսքը գնում է Աչափնյակի մետրոյի կայարանի մասին, բայց դրանից հետո մոռացան։ Եվ ես ձեզ ասեմ, պատճառը փողը չի, միգուցե եւ կարող է շատ մեծ գումար լինի, 120 միլիոն էին ասում, մինչեւ 140 միլիոն դոլարային արտահայտությամբ, բայց երբևիցե եթե դուք քաղաքային իշխանությանը այդ հարցադրումից այդ տեսանկյունից նայեք, ոչ մի աշխատանք քաղաքային իշխանությունը դի չանեք քաղաքում, որտեւ ի սկզբանե ոչ մի գործընթաց, այն ինչ որ կատարվում է քաղաքում, եկամտաբեր չի։ Նույնիսկ այն մետրոյի ծրագիրը, որ իրականացրեց Երևանում Հայաստանի Հանրապետության խորհրդային Հայաստանի Հանրապետության ժամանակ, նա ի սկզբանե անարդյունավետ չէր, որովհետև այնտեղ ծրագրում կար, որ եւս 5-6 մետրոյի կայարանը հարկավոր ունենար, որպեսզի մետրոն դառնա եկամտաբեր։ Այսինքն հիմա, այսինքն այն ժամանակ չկառուցեինք, եկեք այս մեկը չկառուցենք, երկուսը չկառուցենք, այ ոչի բանը չենք անի, Երևանն է կմնա գյուղ։ Տրամվայ չկառուցենք, հետո կհանդենք տրոլեյբուս եւ այլն։ Այսինքն քաղաքային տնտեսությունը ինքը այդպեսին է, որ ի սկզբանե նա եկամտաբեր չի կարող դնել, այդպեսի ծառայություն է եղել, եւ եթե պետությունը հնարավորություն ունի կամ քաղաքային իշխանությունը օգնել դոտացիաների ձևով, այդպես արվում։ Հետագայում, երբ որ ինչ-որ փոփոխություններ են լինում բիզնեսի զարգացում կամ արտադրական նոր հզորություններ կամ ծառայություններ, դա հնարավորություն է տալիս մետրոն կոնկրետ տարբեր բնակավարներ դարձնել եկամտաբեր։ Հիմա Մոսկվայի մետրոն կարող է եկամտաբեր չի։ Դե, տեսնում եք Լոնդոնին կամ Նյու Յորքին, այսինքն ծրագիր պետք է ունենար։ Եվ այս առումով մի անդրադարձել նախընտրական քարոշցությանը, որովհետև ինձ համար այս քարոշցությունը ավելի շատ քաղաքական նշանակ, ավելի շատ ամբողջ այս process-ը քաղաքական էր, ոչ թե ավելի շատ, այսպես ասեմ, կոնկրետ քաղաքապետի ընտրություն։ Եվ դրանից ելնելով քաղաքական մի խմբի կամ ամեն մի կուսակցության կողմից ներկայացված ծրագրերի մրցակցություն։ Այսպիսի խնդիր ես չեմ տեսել եւ ես շատ մանրամասն չեմ նայել այդ ծրագրերին, որովհետեւ առաջին տպավորությունը վստացա ձեր տպավորության նման էր, ուղղակի ասենք, որ այս բանը կարող ենք անել, իսկ մնացածը այստեղ քաղաքական շեշտադրումն ավելի կարևոր էր, այն փոփոխությունը, որ մենք տեսանք տեղի ունեցավ ապրիլ-մայիս ամիսներին, դրա արդյունքը պետք է նաև Երևանում, եւ արդյունքը կարող եմ ասել բավականին դրական էր, այն առումով, որ գործող իշխանությունը արդեն հանրապետության իր ղեկավար կուսակցությունով Երևանում ամենանդպես ցույց տվեց, որ ունի ուժ, այսինքն երևանցիներն ասեն, որ մենք ձեզ աջակցում ենք։ Հիմա պետք է այս իշխանությունը այդ աջակցությունը, այսպես ասած, ավանսով ստացված վստահությունը փոխհատուցի։ Ինչ պետք է անի, երևի ձեզ, դուք նաև ակնկալում եք այդ խնդիրը, որտեղ ինձ բոլորը, ովքեր խոսում են Երևանի հետ կապված խնդրի մասին, դա են ասում։ Ասեք, ինչ խնդրեմ ունի Երևանը։
այն թերությունը, որ կար ամբողջ պետության մեջ, նույնը կա նաև Երևանում, այսինքն կառավարման խնդիր կա, որովհետև նախկին համակարգում տեղական իշխանությունները, նույնը Երևանը, խնդիրը Երևանի խնդիրը կայանում է նրանում, որպեսզի նրանք մասնակցեն ամբողջ այդ ընտրակեղծիքի պրոցեսին։ Այսինքն կառավարման արդյունավետության խնդիր, որպես այդպեսին կառավարում, դրված չի եղել։ Եվ տեսեք, մենք ինչ խնդիր ունենք, այսօր երեք, այսօր մտածում ենք, ինչ կարևոր խնդիր կա, որի մասին չեն խոսել, պետք է խոսենք։ Հենց այդ կառավարման մասին Երևանի։ Երևանում կա քաղաքապետ, որը անմիջականի ղեկավարում է իրականացնում, տեղերում մենք սովոր ենք, որ ունենք թաղապետեր ժամանակին, որոնք ընտրվում էին, հիմա այդպես չէ, ունեն իրեն դիազոր ներկայացուցիչներա ունենալու։ Այդ դեպքում ու միջոցով այն կառավարումը իրականացնում քաղաքապետ, լիազոր ներկայացուցիչ, հաջորդ օղակը որն է։ Համատիրություններ։ Ինչ ուզում ենք անել, մենք խորհրդային միություն այդ ժեկերի տրամաբանությունից չկարողացանք դուրս գալ, այն ինչ որ մտածում ենք, որ կարող է լինի համատիրություն, որտեղ ինքնակառավարումը իսկապես կիրականացվի, որտեղ քաղաքացիները կարող են իրենց վճարած գումարների դիմաց, որ ամսական վճարում են, դրա դիմաց ծառայություններ պահանջել, բայց պարզվեց, որ համատիրությունները դարձան այդ կեղծարարության համակարգի ամենակարևոր օղակներից մեկը։ Այնտեղ էլ սկզբնական ինֆորմացիան էր հավաքվում, այնտեղից էին փողերը բաժանում եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն համատիրությունը որպես այդպես գոյություն չունի։ Հիմա որպես կարևորագույն խնդիր ես տեսնում եմ, որ այսօրվա քաղաքապետարանը պետք է կարողանա այդ կառավարման կարևորագույն օղակի հարցը լուծել։ Այսինքն դա որպես համատիրություն այդպեսին աշխատելու է, թե ոչ։ Որտեվ դրա հաջորդ հարցը կա։ Երևանի բոլոր խնդիրների մասին խոսեն, բայց ամենակարևոր խնդիրը մենք երևանցիներ ենք, ապրում ենք Երևանում, եւ ի վերջո ամենակարևոր խնդիրը միայն տրանսպորտը չի, կամ աղբահանությունը չի, նույնիսկ կանաչապատումը չի, բնակֆոնդի հարցն է։ Այն շենքերում, որտեղ մենք ապրում ենք, ինչ վիճակում են գտնվում այդ շենքերը։ Սա ամենակարևորագույն հարցերից մեկն է, սա հարստությունը ազգայի, եւ այդ հարստությունը այսօր գտնվում է անմխիթար վիճակում։ Բոլոր այն ծրագրերը, որ իրականացնում են էներգոխնայողություն, չգիտեմ ինչ, ինչ ժամանակակից չոր տեխնոլոգիաների կիրառումը, չենքերում ուղղակի զրո արդյունք կտան, որտեղ այդ չենքերը դրա համար նախատեսված չեն։ Դրան ավելացրած տարիների ընթացքում ընթացիկ եւ կապիտալ վերանորոգումներ համարյա չեն արվել, դրա ընթացքում այդ տարիների ընթացքում ընդհակառակը ավելի վատ մաներ են կատարվել, ասենք հիշում եք այդ հաշվիչների, էլեկտրական հաշվիչները, որ պետքա բոլորը իջեցվեն ներքև եւ մեր ամբողջ մուտքերը էլեկտրական սարդուստանդեր են դարերի։ Նույնը փողոցներում խորհրդային միության չափանիշներ կար, ենթակայանից պետք է գետնի տակով գար մտներ մուտք, հետո բարձրանալ եւ այլ եւ այլն չկա հիմա, բոլորը գիտեք օթերով։ Հաջորդ հարցը՝ ջերուցման հարցը։ Ամեն մեկս մեր ձևով լուծում ենք մեր ջերուցման հարցը։ Այդ շենքերը գտնվում են ուղղակի անմխիթար վթարային վիճակում։ Շատերն ասում են 50%, 60%, մի մասն ասում 80%, ես հակված եմ ավելի շատ այդ 80%-ին, որովհետեւ մենք բոլորս ապրում ենք այդ շենքերում, գիտենք ոնց են այդ շենքերին նայում, տանիքներին կամ մուտքերին կամ ընդհանրապես որևէ չէ սպասարկում չի իրականացում։ Եվ մի օր կարողա գիտեք ինչ, կանք այնպեսի մի հատ աղետարի վիճակում ունենք, որ այդ շենքերում ուղղակի ապրել անհնար լինի։ Ես որ նայում եմ քաղաքային բյուջե, հենց այդ ձեր ասած ծախսերի առումով, այդ խնդիրներին ուշադրություն շատ քիչ են դարձնում։ Կան սահմանված կարգով 4-րդ կարգի վթարային շենքեր, որտեղ ընդհանրապես ապրել չի լինում, ապրել հնարավոր չէ, այդտեղ քանդում են տարի 1 կամ 2 շենք։ 5000-ից ավելի բազմաբնակարանոց չենք կա Երևանում։ Հիմա դուք հաշվեք 1-2 շենք քանդելով, նորը կառուցելով մենք ուր ենք հասնելու։ Ուսրան ավելանում են վերելակների խնդիրը, որի մասին խոսում են իհարկե, եւ մնացած խնդիրները, այսինքն սկիզբը այդտեղից է։ Եթե մենք չունենք նորմալ ապրելու տեղ, այդ դեպքում մնացածը ինչներից է պետք։ Ես չվերջո մարդիկ գալիս են մի որևէ բնակավայր, առաջին հերթին իրենց բնակության վայրի խնդիրը պետք է լուծեն։ Եթե դա չկա, աղբը, տրանսպորտը, կանաչը, մնացածը դառնում է երկրորդ այն։ Այս տարիների ընթացքում ֆինանսական միջոցների բացակայության պատճառով, միգուցե ոչ ֆինանսական միայն, այլ քաղաքական դրդապատճառներով այս խնդիրները երբևիցե որպես այդպեսին օրակարգում չեն եղել։ Ընդամենը, երբ որ առանձին դեպքեր է եղել, ինչ որ մի շենքում խնդիր է եղել կամ ինչ որ մի խնդիր է եղել, մենք էլ շատ օպերատիվ ձևով արձագանքում են, իբրև թե պետք է լուծեն, բայց չեն լուծում։ Եվ սրա մասին է, որ մենք պետք է անհանգստանանք, սրա մասին է, որ մենք պետք է բարձրաձայնենք։ Ես ավելի ինձ համար որպես ավելի կարևորագույն խնդիր նորից մանդրադառնում եմ այդ կառավարման հարցին, որտեղ ամբողջ կառավարման համակարգը պետք է նորովի փոխվի։ Սա լուրջ խնդիր է, որ պետք է քաղաքային իշխանությունն այսօր կարողանա լուծի։ Նույնիսկ օրենսդրական փոփոխությունների առումով, որտեղ այդ համատիրությունների ստեղծումը
և քաղաքի ներքևի մակարդակում կառավարում իրականացնելը օրենքի շրջանակներում է կատարվել։ Ինչքանով պատրաստ կլինի քաղաքային նոր իշխանությունը։ Սա էլ միշտ ինձ հարցնում են, ես համոզված եմ, որ պատրաստ կլինի, որտեղ իրենք մեր կողմից են ընտրվել, իրենք չեն նշանակվել, ընտրական կեղծիքների արդյունքում չեն ընտրվել, ուղղակի մեր կամ արտահայտությամբ ազատ ընտրությունների հետ արդյունքում են իրենք դարձել, և այդ առումով ես համոզված եմ, որ իրենց վրա մեծ պարտավորություն կա։ Ասեմ ձեզ, նախանձելի վիճակում չեն, ես որ հիմա պատկերացնում եմ, թե ոնց պետք է սկսեն, ինչից պետք է սկսեն, ես չեմ նախանձում եմ մարդկանց, ովքեր իրենց վրա պիսի համարձակություն տվերցնեն ու այդպիսի խիզախություն, պատասխանատություն Երևանի քաղաքը կառավարեն։ Երևի հանրապետությունը ղեկավարել է այս իրավիճակում ավելի հեշտ է, քան Երևան քաղաքը, որտեղ վերականում տեսեք ինչ ա տեղի ունեցել։ Հարաբերությունների դեգրադացիա, բնակիչ, քաղաքացի, գործարար, քաղաքային իշխանություն, այդ հարաբերությունները կարգավորվել են կոռուպցիոն սխեմաներով, և այդ կոռուպցիոն սխեմաների արդյունքում նոր տեսակի միջավայր։ Եթե հարց ես ուզում լուծես, ունես ինչ-որ խնդիր քաղաքում, ուրեմն անպայման պետք է գումար վճարես անօրինական, հարաբերությունների մեջ մտնես տեղական իշխանության հետ գործող համատիրության հետ, այդտեղ գործող նաև ոստիկանության հետ, թաղային ոստիկանների հետ, բարձր աստիճանների հետ, մինչև քաղաքային իշխանության ճարտարապետական կառույցներ, և այլ, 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 և այլ,